Բարոյական, այստեղ հարցս մյուս հարցն է։ Դուք մարդ եք, որը հաշվարկներ անում է, թե բիզնեսում, թե քաղաքականության մեջ, կարծում եմ, 120,000 հազարանոց Արցախը, 1000 մարդուց բաղկացած Արցախը բնակչությամբ, 3,500 քառակուսի կիլոմետր ունեցող տարածք ունեցող Արցախը, հա, որը մեծ հաշվով ծայրի ծայր սահմանամերձ է, այսինքն այնպես չի, որ բանը ինքը խորություն ունի ռազմավարական։ Անգամ եթե ամենադրակոնային միջոցները կամ մեթոդները կիրառվի Արցախում, փակվի ամեն ինչ, հստակություն մցվի, չգիտեմ, մարդկանց դրվի կոնկրետ քաղաքական գծի վրա եւ այլ, Արցախը հնարավորություն ունի ռեսուրսներով դիմակայելու Ադրբեջանին։ Սա ինքնախանություն չէ։ Եթե հարցին պատասխանեմ, ուզում եմ նույնը պատասխանեմ։ Ես ասել եմ առաջին օրից, Արցախը եւ Հայաստանը իրար համակապված եղբայրներ են, չգիտեմ, Սիամսկի բիզնեսը կնե այ։ Հայաստանը ուրիշ ուղով է գնում, պարոն Վարդան, դուք չեք կարող Հայաստանի վրա ասել։ Դա համար պայքարի 80-ից մեկն է, որ մենք մեր ճակատում եւ բոլոր ելնեմ Հայաստանը պետք է դիրք որոշում փոխվի, եթե իշխանությունը պատրաստ չէ, իշխանությունը Հայաստանը պետք է փոխվի, որովհետեւ չի լինելու Արցախ, չի լինելու Հայաստան, չի լինելու Արցախ առանց Հայաստանի չի կարող պայքարի, դա 100% եւ Հայաստանը պետք է դիրք որոշում փոխի, իշխանությունը պետք է դիրք որոշում փոխի, իսկ հասարակությունը պետք է հասկանա իրականությունը եւ հասարակությունը պետք է եւ ներգրավի այդ պաշտպանության ռազմական ուղղության աշխատանքների մեջ եւ ճնշում ներդրելների իշխանության իրանք պիտի փոխեն։ Չի լինելու պահպանել Սոտկը կամ Սյունիքը կամ բոլոր ուրիշ տեղերը, որտեղ հարձակվել է մեր վրա թշնամին, եթե Հայաստանը չփոխի իր դողոշումը, Հայաստանի իշխանությունը։ Հայաստանի իշխանությունը տանում է մեզ գործաման եւ Արցախը եւ Հայաստան։ Այդ կոմից հստակ նույնիսկ ասելու եմ, ասել եմ, որ չի կարող Արցախը առանց Հայաստանի պայքարի, բայց Հայաստանում դիկորոշում պետք է փոխվի, եւ դա դիկորոշումը այսօր իշխանության չի փոխում, իշխանությունը պետք է փոխի, որտեղ իրանք տանում են մեզ տապալման։ Իսկ եթե ոչ դիկորոշումն է փոխվում, ոչ իշխանությունը, մենք պետք է բոլոր սցենարները հաշվի առնենք։ Ուրեմն մենք ամեն ինչ պետք է անենք, որ սպյուքը եւ ուրիշ խաղացողներ ունենք, մենք ունենք տարբեր ուրիշ երկրներ, նույն Պարսկաստանը, որ մենք իմաստին քիչ ենք խոսում, մենք ունենք Հնդկաստանը, մենք ունենք տարբեր ուրիշ խաղացողներ, որոնք պատրաստ են սենց հեշտ Արցախը թողնել Ադրբեջանի կազմում եւ իրանք դիկորոշումները չեն հայտարարում բարձրաձայն, բայց շատ բաներում եւ միջազգային ընկերություններ կան եւ պետություններ կան եւ ուրիշ աջակցողներ կան, եթե իրանք տեսնեն, որ Արցախը միջևերս պայքար այդ ոնց որ եղել է ժամանակին տարբեր պատմական օրինակներ չեմ ուզում աբերեմ, բայց եղել են, որ այտենց շատ ծանր իջակում պայքարել են միջևերթ եւ իրաց կող կանել են դաշնակիցներ, որտեղ տեսնել են, որ այս մարտիկ արժանի են, որ իրաց կողը կանեն։ Իրանք տեսնում են, որ մարտիկ ոչ թե ուզում են օգտվեն օգնությունից, այլ պատրաստ են միջևերթ պաշտպանել իրաց հայրենիքը եւ դա բերել է փոփոխությունների։ Այո, հստակ դիկորոշումը Արցախի կբերի ուրիշ դիկորոշում, որի կբերի ուրիշ նարություններ, որ կբացվեն, որտեղ շատ մարդիկ աշխատում նայում են մեզ վրա ու չեն հասկանում։ Մենք պայքարում ենք, թե չենք պայքարում, մենք ենթարկում ենք, թե չենք ենթարկում, մենք շրջապատման մեջ ենք, թե շրջապատման մեջ չենք։ Այդ կիսա ահավոր մեծ վնաս է բերում Արցախին։ Բարոյական, ամենայն հարգանքով, բայց Իրանը պատերազմի ավարտից հետո առաջիններից էր, որ Ադրբեջանին շնորհավորեց տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված։ Դու կարծում ես այդ Իրանը, նույն Իրանը պատրաստ է, եթե Արցախը պատերազմի մեջ մտնի, ասված մի արածի Ադրբեջանի հետ Իրանը խառնվի տարածաշրջանին, Ադրբեջանի տարածքում գա եւ Արցախ պաշտպանի։ Ես այդ բան չեմ ասում, ես ասել եմ, որ ոքի շատ խացողներ կան, որ տարբեր ձերով նրա մասնակցեն եւ աջակցեն։ Մենք ունենք տարբեր, բացի ռազմական օգնության, մենք ունենք շատ տարբեր ուրիշ պահանջներ եւ հնարավորություններ մենք կարող ենք օգտագործենք մեր օգտին, եթե էլի մենք ունենանք հստակ դիպրոշում։ Դա չեմ ասում, որ դա միակ ռազմավարությունները, ասում եմ, այլ ռազմավարությունը, մեկը այսպես գնալ հասկանալով բոլոր վտանգները, մյուսը փորձել ժամանակ ձգել եւ ինչ որ ձեւով լողոզված այդ Անդրեևի կապիլների արանքով անցնել։ Ես հասկանում եմ, ինչ ծանր բան եմ ասում եւ ինչ ծանր բեր եմ իմ վրա վերցնում, որպես առաջնորդներից մեկը, որ ասում է, որ այս ճանապարհ, որ մենք պետք է գնանք եւ ուրիշ ճանապարհ չենք, որտեւ ես հասկանում եմ, որ շանսը 50% չի եւ շանսը ավելի շատ ցանձ է, բայց ունենք շանս։ Եվ դա ես վստահ եմ, որ շատ մեծ
քանակությամբ փառացողներ, տարբեր պատճառներով, ոչ թե որտեղ մեզ սիրում են, ոչ թե որ մեզ իրանք ուզում են, որ Արցախը դառնա անկախ, այլ իրանք հասկանում են, որ այս տարաշրջանում, այս իրավիճակում, այն խաղերը, որ իրանք գնում են, իրանք ինչ որ կապված, իրանք կգտնեն կարողը համար իրանք համար ճիշտ, որ այդ պայքարը շարունակվի ավելի երկար, կամ այդ պայքարը չդադարի մի անգամից, կամ այդ պայքարը գնա ոչ թե Ադրբեջանի ուզած սցենարով, այո, Աշոտ, վստահ եմ դա, ասում եմ, հասկանալով ինչ եմ ասում, բայց չեմ ուզում ամեն ինչի մասին իմ ասեմ, որ այո, մտնելու են պայքարով են, այսպես չեն, ավելի բարդ է միջերկրը։ Պարոն Վարդանյան, դուք քննադատում եք եւ քննադատել եք Արայիկ Հարությունյանին, Նիկոլ Փաշտյանին, Հայաստանի իշխանություններին, բայց ձեզանից կամ չենք լսում, կամ քիչ ենք լսում քննադատություն Ռուսաստանի հասցեին կամ ռուս խաղապահների հասցեին։ Արդյոք նրանք նոյեմբերին, քանի որ նրանք են նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լաչինի միջանցքի նկատմամբ վերահսկողություն իրականացնողը եւ Արցախում մեծ հաշվով անվտանգության երաշխավոր Արցախի։ Ինչ ունեք դուք նրանց ասելու։ Արդյոք նրանք իրականացնում են իրենց դերը, չգիտեմ, ֆունկցիաները եւ այլ եւ այլ, եւ ինչու չենք լսում ձեզանից քննադատություն իրենց հասցեին։ Որտեւ ես էլի հետ եմ գալիս մեր հաղորդման սկզբին։ Դա մեզ օգնելու է, անելու եմ, որտեւ քննադատությունը քննության համար չի։ Քննադատությունը մենք այն դիմակ քննադատենք ամբողջ աշխարհը, ոնց Ռուսաստանը իրանց պայեց եւ պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո մենք քննադատենք արևմուտքը, Ֆրանսիան, չգիտեմ, Եվրոպան, Ամերիկան, Բրինկենի հայտարարությունը, կամ անվերջ կարող ենք ինչ մեկին քննադատենք, բայց դա մեզ սիրած գործն է, ինչ մեկին քննադատենք, դա մեզ օգնում է, թե չի օգնում։ Ես ասել եմ, այսօր մենք ունենք 120,000 հոգի իմաստը, մենք ունենք 2,000 հոգի զինվոր Ռուսաստանից, ինձ իրանք պետք է, որ իրանք մեզ մեկուղ կանեն, դա համար դա կարևոր է։ Իսկ քննադատությունները, որը մենք իրանք ունենք շատ բաներ ասելու, եւ մենք մեզ քննադատելով եւ Հայաստանը եւ Ռուսաստան իհարկե, բայց գործնականի համար դա այդպես։ Իսկ այն, որ դա նույն զինվորների մոտից մարդկանց են առևանգում տանում եւ որևէ բան չեն անում։ Իհարկե, շատ վատ է դա, եւ դա ոչ թե որ դա ես նորմալ, դա շատ վատ է, որտեղ դրանք ստեղծվել է իրավիճակ, որը չի եղել տենց, միջև է եղել, որտեղ ստեղծվել է շատ բաներից կախված, եւ մեր դիկորոշմներից եւ մեր պայելածներից։ Էլի ասում, մենք շատ լուրջ խնդիր մեր մեջ, մենք փորձում ենք միշտ մինչու մեկի վրա հույս դնենք, ինչու մեկի վրա մի բան պահանջենք, որտեղ զոհերի մտածելակերպ ունենք, եւ երկրորդը մենք միշտ անցյալ ենք նայում, դրան մեծ բան, բայց ոչ թե ապագա։ Ռազմարական մեզ պետք է, որ Ռուսաստանը լինի մեր կողմը այս իրավիճակում, մեզ պետք է, որ արևմուտքը լինի մեր կողմը, պետք է, որ արևելքը լինի մեր կողմը, պետք է, որ Պարսկաստանը լինի մեր կողմը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ բոլոր կողմերը, որոնք այս դերում խաղում են, տեսնեն, որ իրանք ավելի ձեռ են, որ Արցախը մնա հայկական։ Իսկ թշնամին, որը ուզում է մեզ ոչացնել, հասկանա, որ գինը իրանք չի մուծեն, այդքան բարձր է, որ պետք չի դա անել։ Դրա համար այդ ամեր ռազմարությունը բոլոր ամենահեռու երկրները, Չինաստանն է, Ճապոնիան է, ուղղով ուզում ես ասել, մեզ ով որ կարա օգնի, մենք դա մեզ օգնի, ով որ մեր դեմը Պակիստանն է, որը հետերոյա գտնվում, կամ Թուրքիան է, որ շատ մոտիկ ամաջանը, ոնց անեն իրանք, որ ասեն ավելավա այստեղ չմտնենք, որտեղ մեծ գին ենք մտել։ Դրա համար ես ա մտածում, ոչ թե եկեք քննադատենք, ես վերլուծությամբ չեմ զբաղվում, ես հիմա ելեմ ասում, գտնվում եմ շրջապատման մեջ, ու պետք է փրկեմ 30,000 երեխու կյանքը, եւ ամեն ինչ անելու եմ, որ փրկելու եմ, ամեն ինչ ինչու իմ ձանից գալիս է, ինչու ես կարող եմ անեմ, ինչքան կարող եմ անեմ, ու դրա համար ամեն ինչ պատրաստ եմ անելու, որ մենակ դարձախ մենա հայկական ու անկախ, եւ դա ուրիշ մտածում է, քան թե ամեն անգամ ինչ որ վերլուծությամբ զբաղվելով կամ քննադատությամբ զբաղվելով, ես քննադատություն չեմ արա Արայիկ, հիշում եք, ես Արայիկ Արությունյանին փետրվարին ասել եմ, կողքդ բոլորդ կայանելու ենք, դու հանելես ինձ գործից, ուրիշ ունես, ես զինվոր եմ, առանց խոսքի դուս եմ գալիս գործից, դեն ես ոչ թե Արցախի համար դա ավելի լավ է, քննություն չկա, ուրեմն տենց է, եթե դու տեսնում ես որպես գլխավոր հրամանատար, դա տենց է, բայց մնա գլխավոր հրամանատար, մնա ղեկավար, մնա առաջնորդ, եթե ժանդ բրոդ կողքը կայնենք, չես կարա, այն ժանդ ուրիշ բան, պետք չի այս իրավիճակում մնալ ղեկավար, դա եմ ասել, ես շատ հետևական եմ ասել, եթե դու նայես իմ նյութը, շատ հետևական եմ, այդ կոմիտ նույն մոտեցումը բոլորի նկատմամբ է։